Դերասանուհին Լալա Մնացականյանն ափսոսում է, որ լուսաբացին չի եղել Բաղրամյան պողոտայում։ Նրա խոսքերով էլեկտրաէներգիայի թանկացումը բոլորին է հուզում, սակայն այսօր ժողովուրդը մնացել է մենակ։ Ես նայում եմ եւ մտածում մի բան, չէ՞ որ այդքան մարդը դուրս է եկել, որպեսզի հարգելի մեր իշխանավորներ, հարգելի մեր մտավորականներ, ձեր երեխաների նաև պաշտպանի։ Ինքը ոչ միայն իրեն է պաշտպանում իր իրավունքները, ինքը դուրս է եկել, որ քո երեխայի ապագայի համար, և դու նրան դրա համար պատժում ես։